Ես մի իրավիճակը ասեմ, ինձ թվում է բոլորից ծանոթ է այս իրավիճակը։ Լսեք, չէ՞ այսպիսի դեպք, որ ասենք հայրից ինչ-որ մեկը խառնվում է Փարի խմբի հետ կամ ինչ-որ ուրիշ խմբի հետ, գնում է արտասահման հետ չի գալիս։ Իսկ կան այստեղ նույնիսկ մարդիկ, չէ՞։ Հիմա պատկացեք այդպիսի մի դեպք, մեր սպորտսմենները մեկնում են Լոնդոն Օլիմպիական խաղերը եւ ինչ-որ մեկը ուզում է խառնվի նրանց հետ եւ գնա Լոնդոն ու էլ չվերադառնա։ Եվ այսպես իրավիճակ Անգլիայի դեսպանատանը։ Դիմավորը Կարամեն Պետրի եւ Վաչը։ Ես իրոք շնորհավորում եմ ձեզ, ձեր application-ը նայելով հասկանում եմ, որ դուք պետք է գնաք Լոնդոն, այո, եւ հուսով եմ ոսկե մեդալներ կբերեք այնտեղից ձեր երկրի համար։ Բայարկե։ Շնորհավորում եմ, շնորհավորում եմ։ Գնացեք եւ խնդրում եմ կանչեք հաջորդ։ Ստեսյուն։ Հաջողություն, հաջողություն։ Ոպե ես գնացի, նայն ես չոն ես, որ ժոգին սպորտսմեն չես։ Դու չի այ ախպեր, ես մտում եմ միան, որ ինձ եմ անում, որ ժոգում են, ես սպորտսմեն եմ, հետո եմ ես զան։ Սյո, գնացինք, գնացինք, ընկեր ջան։ Բարո ձեզ։ Բարո ձեզ։ Ուստին։ Ինչ եք անում։ Ես բաքսյոր եմ ու ինձի պորտելա իմի, արիսում։ Արի, բայց այստեղ ձեր application-ի մեջ գրված է, որ դուք լողորթ եք։ Ինչա? Ինչա գրած? Որ դուք լողորթ եք։ Լողորթ, ցավը տանեմ, բայց լողորթ եմ, ընկեր։ Նայ, նայ ոնց եմ լողնում, նայ, նայ ոնց եմ լողնում, ցավը տանեմ։ Երիտասար, դուք ինձ դանկի տեղեք դրե, ես չեմ հասկան։ Չի՞չե, ցավը։ Խափում եք չեմ։ Դուք չգիտեք, որ այս տարի լողորդ չի գնում Օլիմպիադա հայկական կողմից, ի՞նչ եք ասում։ Ցավը տանեմ, ախե, բանը, որ մեռնեմ սրտից, էսի հումոր է անում։ Մեռնեմ ջանի, ես մեր հայկական պատվիրակության բան բժիշկն եմ, ձյաձ ջան։ Օ, ձյաձ եմ ասում, կնե անգլերեն ասա։ Միստր ձյաձ, Ես Լվանը բժիշկն եմ ու ասեմ, որ ձեր վիճակն է լավ չի։ Էս ի՞նչ ա վիճակը, ցավը տանեմ։ Գույնդ քցել ես լրիվ, ոնց որ անգլիացի չլնես, բայց ոնց որ իռլանդացի լնես։ Մի քիչ բան արա, բրոկոլի կեր, ցավը տանեմ, մի քիչ գազակ ես, ես չի լինի։ Ուսը տնգեր դա դիվ։ Լսեք, դուք երևի ձեզ դրսում ասել եմ, որ ես շատ լավ դեսպան եմ։ Հա, լավ, դուք լավ դեսպան եք, իհարկե ասել են։ Խափում ես լավ դեսպաններին, չեմ հասկանում։ Չէ, ես ձեզ մերժում եմ, գնացեք ստեղից, հա։ Չէ, ցավը։ Դուրս եկեք ստեղից։ Ես իրականում մեր բանն եմ, մեր պատվիրակության սպորտային մեկնաբանն եմ, կոմենտատորն եմ, ցավը տանեմ, այնպես որ բարի երեկո, բարի երեկո։ Բարի երեկո։ Ես ձեզ էլ չեմ հավատում, այնպես որ դուրս եկեք։ Ցավը, ես դաժե թուղթ ունեմ, որ ես սպորտային մեկնաբանն եմ, հա։ Ես նայ, վրան գրածա, որ ես սպորտային մեկնաբանն եմ։ Այստեղ գրիչով շատ ված ձեռագրով գրված է ես սպորտային մեկնաբան եմ։ Այո, բայց եմ ասում, ցավը տանեմ, հետ եմ ասում։ Դուրս գորեք այստեղից։ Մեռնեմ, բարի երեկո։ Մեռնեմ ջանի, ես մետ ու մետ հարցեր տվեք ին սպորտից, տեսեք որ ես այդ մարդն եմ, այդ հարցեր տվեք, տեսեք ոնց եմ շշպռում մի անգամից։ Հələ հարցեր տվեք սպորտից, ցանկացած սպորտաձևից հարց, ես մի անգամ հրաշա դեսմանատունը ինչ Okay, որ ապացուցեմ։ Ես ձեզ ցույց կտամ նկարներ Օլիմպիական մարզաձևերով, դուք ասեք, ի՞նչ մարզաձևեր են դրանք, հա։ Շո, ասեք։ Գնացինք։ Դավաճ, նկարներ ես ասում եմ։ Շատ լավ, գնացինք։ Այսինքն սպորտաձևը։ Էսի, բանը, ոնց որ այդ բանվոր, հա, բանվոր։ Ու ծանր, ծանր բանը վեկալ է, ու ոչ ոք ոսին վեկալ էլ էլի չի, շատ ծանր բանը վեկալ է։ Լսեք, տգետ այդ ցաներ բանը որ դուք ասում եք փորձեմ հուշել ձեզ հա դա շտանգան է հա բայց վեդը ասում եթե ասում եսի շտանգեն է ինել վրատաժն է չէ ճիշտ չեմ ասում մյուս նկարը մյուս նկարը հա ովքերն այս մարդիկ էս մարդիկ բանը սուսերա մարդիկ սուսերա մարդիկ են սրանք տեսել մյուս նկարը մյուս նկարը Ինչ է անում այս աղջիկը, սա ինչ սպորտաձև է։ Այս աղջիկը ոնց որ բան է, ինքը յարմարկի աշխատող է, ասես վերևից ասում է, այս սվիտերը անեմ, ու ասես հանում, ի՞նչ ասում ա, ցավը տանեմ, ջոգին։
Ярмарки аркуту гасма э? Хану, ինչո՞ւ սա ծավը քանի։ Ярկը։ Ուրիշ։ Մյուս նկարը եկեք նայեք։ Մյուս նկարը։ Ինչ է սա, ինչ սպորտաձև։ Բանա, էսի ոնց որ Ոսորսի մեր ախպոր գեղձը բորբոքվել, հա? Ուսը ստավե հելելա, էլի մեր ախպոր գեղձը։ Հասկացա։ Մյուս նկարը։ Մյուս նկարը, էսի, էսի ոնց որ բան արա, սպորտմենուհին իր մաշնի մեջից Հայկ Կասպարովի դիսկն է քթե ուսը շպրտում է հերո, հերո։ Այդպեսի մարզաձև կա։ Մարզաձև Հայկ Կասպարով կոչվում է, հասկացա։ Մյուսը։ Մյուսը։ Սա։ Մյուսը, էսի։ Լսի ոն։ Էսի բանը, երբ տգլորեն աստղերը, չէ՞, այդ է։ Չէ, չի, այդ հաղորդում։ Այդ ոչ։ Երբ պարում են տգլորները կամ ոնց։ Ինչ։ Երբ պարում են տգլորները, հա։ Չէ։ Ես ձեզ օգնեմ։ Ջ Ջ բաբա Ջ Ջ Ջ Ջ Ջ Ջ Ջ Ջալարեմ ջուրը։ Ջուրը ջալարեմ։ Չէ։ Չէ, բան Ջ Ջրա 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 չափ Ջրա չափ բանը Ջրը Ջրա մատակարարում բան Ջրի գյադեք Ջրի գյադեք են Ջրի գյադեք են Ջրա ցա Ջրա Ջրա ցախ Ջրա ցածք Ջրա ցած բայց ես ինձ ավը տնեմ չես թողում ասեմ հետո լսում ես չես ասեմ մյուս նկարը նայ մյուս նկարը նայ ի՞նչ է սա էսի Էսի ոնց որ բանը, բանը, հա, այն որ ֆուտբոլի վաղ շատ անձրև է եկել, ու էս բանը, ու ոնց որ գնդակը հանել են, որ չխեղտվի, գնդակը հանել են, որ չխեղտվի ֆուտբոլը։ Ոչ։ Բա։ Սա ջրի։ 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 Ջրի թույթը էլի ցավը տանեմ, ինչ է ստանջում, որ ցավը տանեմ, որ այդ վեր, պանջում ես ընգեր, որ ես Մի հատ էլ հարց։ Հա, ես պատրաստ եմ։ Ես պատրաստ եմ, էսի։ Ինչ սպորտաձև է սա։ Էսի, վատ բասկետբոլ, հա։ Ինչ է, ինչ է։ Ձե գան։ Սավը տանեմ, ուզում ես էսի ջրիթո հետա, ես ինչ ես ասում, անգետան։ Սա։ Ախր։ Դուք ցանկապես մարզաձև չգիտեք, սա գանդբոլ է, ի՞նչ եք խոսում, չեմ հասկանում։ Արանգեր։ Վերջին հարցն եմ տալիս։ Տվեք, տվեք։ Ի՞նչ մարզաձև է սա։ Նայեք, նայեք, ահա։ Գիտեք։ Այո, շատ լավ գիտեմ, ես ի՞նչ է, էսի բարբայա, ըմբշամարտա, ըմբշամարտա, ուղղակի էս կապուտ շորովը շատ շոպլի գյադա է, հա։ Այդքան բան։ Այդքան։ Այդքան։ Դուք վերջնականապես ապացուցեցիք, որ դուք 0 եք, ընդհանրապես սպորտի հետ ոչ մի կապ չունեք։ Վերցեք ձեր այս վիզիտկան եւ գնացեք այստեղ։ Ոչ, չունեմ, ցավը տանեմ, ես ուղղակի ավելի շատ ֆուտբոլային եմ, որ ֆուտբոլից լյուբոյ հարցու տոպք եմ։ Ֆուտբոլից ես պրոստը շատ եմ ֆուտբոլն էլի հայաստանում։ Դեռ մարտիկ են սպասում, ժամանակ չկա արդեն, ի՞նչ ֆուտբոլ։ Ֆուտբոլից հարցեր տվեք, նայեք ինչի մանում։ Լավ, ես ձեզ կտամ մի քանի հարցեր, ֆուտբոլիստների անուններ, եթե դուք չասեցիք, ես ձեզ վրընդում եմ այստեղից։ Գնացիք։ Ֆուտբոլիստներ։ Ֆուտբոլիստներ։ Էսի Արման Քարամյան։ Զապրաստը։ Հաջորդը։ Լիզա Ռազյունա, էսի։ Բնականաբար Բաբան Գիդանը։ Եվ Իբանա Ջորկայֆը։ Քլե դեքի նայաբնի Ջորկայֆը։ Գիտեք ինչ, ես ձեզ շնորհավորում եմ։ Ես ձեզ տալիս եմ վիզա, դուք իսկական հայ սպորտային ֆուտբոլային մեկնաբան եք։ Լուրջիկ, բայց ինչի՞ ժոգեցիք։ Որովհետև մերոնք են, սա խառնում են այտենց։ Անուններ, այ ցավը տանեմ, մերսի, մերսի։ Շնորհակալություն այս անգամ համար, այսքանը կհանդիպենք ուղիղ մեր շաբաթից։
vida.